Հարյուրամյա այս տատիկին իր նկատմամբ ցուցաբերած այսքան մեծ ուշադրությունն է առիթ տվել վեր կենալ ու պարել։ Մի քանի րոպեում այս կինն այնքան բարեմաղթանք հղեց մեզ բոլորիս, որ յուրաքանչյուրը զգաց մեր կատարած գործի հաջողությունը։ Արդեն 2 տարի Երևանի քաղաքապետարանը քաղաքապետ Տարոն Մարգարյանի նախաձեռնությամբ իրականացնում է միջոցառում, որի շրջանակում մայրաքաղաքի մի շարք ընտանիքներ որպես նվեր ստանում են ամենատարբեր կենցաղային սարքավորումներ։ Այս տարի 2797 ընտանիքներ ըստ անհրաժեշտության ստացան սառնարաններ, լվացքի մեքենաներ, փոշեկուլներ, արթուկներ եւ թեյնիկներ։ Քաղաքապետի հանձնարարությամբ ծրագիրը եւ ցուցակները կազմելիս մենք հաշվի ենք առել մեր քաղաքացիների առաջարկները։ Ծրագիրը ընդգրկուն է, այն ներառում է Երևանի բոլոր վարչական շրջանները, իհարկե պահպանելով համամասնության սկզբունքը։ Էլեկտրատեխնիկայով բեռնված այս մեքենաները դեռ 10 օր շրջելու են մայրաքաղաքի բոլոր վարչական շրջաններում եւ մեկ առ մեկ տերերին հանձնելու իրենց նվերները։ Քաղաքապետարանը հատուկ ուշադրության կենտրոնում էր պահել նաեւ զինծառայողներ ունեցող ընտանիքներին։ Ըստ այդմ էլ պատահական չէր հերոս սերժանտի տան անդամներին այցելելու եւ նրանց եւս Երևանի տոնի կապակցությամբ նվեր հանձնելու առիթը։ Շնորհակալության անսահման մեծ չափը վկայում են հերոսի մոր խոսքերը։ Նա ոչ միայն լավ հայ է, այլև լավ մարդ է եւ ամեն ինչ անում է մեր քաղաքը ավելի գեղեցկացնելու, բարեկեցիկ ու հարմարավետ դարձնելու համար։ Քաղաքապետարանի աշխատակիցները ավան վարչական շրջանի քաղաքապետարանի աշխատակիցների ուղեկցությամբ շրջեցին նախատեսված բոլոր բնակարաններով եւ բնակիչներին հանձնեցին նվերներն ու քաղաքապետի կողմից նրանց ուղված շնորհավորական ուղերձները։